Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում այրվում է կենցաղային իրերի վեգախանութ սրահի պահեստը, տեղում աշխատում է արտակարգ իրավիճակների նախարարության 10 մարտական հաշվարկ։ Դեպքի վայրում են նաև շտապօգնության մեքենաներ, ներսում գտնվող քաղաքացիներից 4-ը հոսպիտալացվել են Աստղիկ բժշկական կենտրոն, եւս 2-ը տեղափոխվել են հանրապետական հիվանդանոց, նախնական տվյալներով նրանք ծխահարվել են։ Վեգախանութ սրահում բռնկված հրդեհը միակը չէ, այրվում է նաև Խոսրովի անտառ արգելոցի հարակից Մեղրասար կոչվող տարածքը։ Արտակարգ իրավիճակների նախարարության 74 հրշեջ փորձում է մարել կրակը։ Փրկարարներին օգնում է արգելոցի 50 աշխատակից։ Նախարարությունից հիշեցնում են, հրդեհը արգելոցում չէ, այլ հարակից տարածքում հարավային կողմից։ Բարձում է 17 հեկտար բուսածածկույթ։ Խոսրովի արգելոց տանող ճանապարհին Մեղրակար կոչվող հատվածում մեկ ուսացում դերևս չկա, բնականաբար մարելու մասին դեռ խոսք չկարող լինել։ Մինչ հրշեջ փրկարարները հանգցնում են կրակը, Ձյունիկում հաշվում են օրեր առաջ բռնկված հրդեհի վնասները։ ՍԱԳԱՍ ընկերության հիմնադիր Արտակ Նիկողոսյանը տարիներ առաջ, իշտ տունը գրավ դնելով, Ռուսաստանից եւ Ուկրաինայից թռչնամիս է ներմուծել Հայաստան։ Տարիների քրտինքը ջուրն է թափվել մեկ ակնթարթում, մոխրացել է 105 տոննա թռչնամիս, կորուստը կազմում է 250 000 դոլար։ Այսօր մենք չունենք ոչ մի բան, ոչ գումար, ոչ կապիտալ, ոչ մի բան չունենք, որպեսզի նորից վերսկսենք մեր բիզնեսը։ Նիկողոսյանն ու գործընկերները չեն պատրաստվում ձեռքները ծալած նստել, վերսկսելու են իրենց բիզնեսը, բայց միայնակ ոչինչ անել չեն կարող, կառավարությունից աջակցություն են ակնկալում, հնարավոր է դիմեն վարչապետին իրենց վերավարկավորելու առաջարկով։ Կենտրոնական բանկի միջոցով խնդրենք, չգիտեմ, մյուս բանկերին, որտեղ մեր ունեցվածքը բանկի տակ, կալանքի տակ, մեզ վերավարկավորեն առանց նոր գրավի, գոնե ինչ-որ ձև պետությունը աջակցություն ցույց տա, որ մենք կարողանանք սկսենք մեր բիզնեսը։ ՍԱԳԱՍ ընկերության ճակատագրին են արժանացել Ձյունիկում գործող մյուս ընկերությունները։ Սառեցված ապրանքի մեծ մասը ոչնչացվել է, իսկ այնինչ մնացել է, դեռ հայտնի չէ, հնարավոր է վաճառել, թե ոչ։ Լիլիթ Խալաթյան, Հայկ Խլախյան, Հայլուր։